Իշխանափոխություն անելու համար բոլորն են ասում եւ շատ լուրջ քաղաքական ուժեր են ասում եւ այն ուժերն են ասում, որոնց նույնիսկ մեր ժողովուրդը մեղմ ասած ունի իրենց հանդեպ կենսաբանական ատելություն։ Այնպես չի, որ Քաղաքացիական պայմանագիր կուսակցությունը եւ նրա անդամները, այդպես ասած, չգիտեմ, հաստատական կերպով կամ իրենց ուժերին վստահ կարող են գնալ 50% պլյուս 1 ձայնով հաջողության։ Բայց թե ասել, որ քաղաքական այդ ուժը տվյալ պահին Սամվել Կարապետյանի ուստրի մասին է խոսքը, զավակի մասին է խոսքը, ես կարծում եմ նա դեռևս քաղաքական հորձանուտներում չի եղել եւ նա նույնիսկ չէր պատկերացնում քաղաքական գործընթացները, ոչ միայն ընտրական համակարգը, ոչ միայն նախընտրական քարոզչության ամբողջ այդ գործընթացը, նախընտրական արշավը, այլ նաև համակիրների, համախոհների, ինչու չի նաև կազմակերպչական բազում խնդիրներ, եւ ես դա կարծում եմ առայժմ ես դա կհամարեմ մեղմ ասած, ուրեմն սիրողական բնույթի հայտարարություն քաղաքական դաշտում։